Ես Արմենը Կուրֆանյանի համակուրսեցին եմ եղել եւ ընկերը միասին ենք սովորել 4 տարի ու ծառայությունից հետո էլի մեր շփումը եղել է մինչեւ այսօր էլ մինչեւ չեմ ուզում ասեմ, բայց նրա զոհվելը կյանքով ուրախ որպես ընկեր հոգատար ինչքան լավ դրական բաներ կա նրա մեջ կարելի սերմանած։ Իսկական իսկ որպես սպա իր ենթականների հետ շփվելով հասկանում ես, որ նույն ձև էլ որպես սպա է ծառայել, դրա վառապացույցը, որ իր զինվորներին մենակ չի թողել, բոլորին նահանջել է տվել ու մենակ մնացել դիրքը պահել է, բայց ցավոք մեր թշնամին նենք ա ու թշնամու համար զոհվեց։ Ինչպեսի երկեր էր պատկերացնում Արմենը Կուրֆանյանը? Ոնց որ ինքն էր ուրախ ու առույգ, նույնիսկ էլ պատկերացնում էր երկիրը, որ լինի։ Այդ օրերին խոսել եք իր հետ? Այդ օրերին չեմ խոսել Արմենակի հետ, ամսի 3-ին եմ իմացել, որ ես էլ եմ գտնվել եմ Ջաբրայելում ու այդ ժամանակ եմ իմացել, որ Արմենակը զոհվել է ու Եվ ոնց որ մինչև հիմա միշտ էլ ծանր ենք տարել, էլի այդ փաստը, որ մեր ընկերները, մեր մատաղ սերունդը իրանց կյանքը զոհել են անուն մեր հայրենիքի։ Վերջին անգամ երբեք իդ հետ խոսել։ Վերջին անգամ իրար տեսել ենք 16 թվի փետրվար ամսին, երբ որ ես գնում էի իմ ծառայության վայրը ինքն էլ իրա ու տենց պատահաբար հանդիպել ենք իրար ու երկար ժամանակ այստեղ զրուցել ենք տենց։